Շնորհակալում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի մեծագույն նախարար, հարգելի փոխնախարարներ, արտաքին գործերի հարգելի պաշտոնյաներ, աշխատակիցներ, դիվանագետներ, շնորհավորում եմ սրտանց մեզ բոլորիս դիվանագետի օրվա առիթով այսօրը արձանագրված է ի նշանավորումը Միացյալ Ազգերի կազմակերպությունում Հայաստանի դրոշի բարձրացման հնարավորության իմ լրագրողական և քաղաքական գործունեության ընթացքում բազմաթիվ պատմությունների եմ առնչվել, լսել, թե ինչպես զրոյից, ըստ էության ոչինչից ստեղծվել է Հայաստանի դիվանագիտական ծառայությունը, երբ որ բազմաթիվ մարդիկ 180 աստիճան շրջադարձ կատարելով իրենց մասնագիտական գործունեության մեջ, իրենց կյանքի հետագա պլաններում նվիրվել են Հայաստանի դիվանագիտական կորպուսի հիմնադրմանը, ես ուզում եմ ընդգծել այս գործում մեր բազմաթիվ սփյուռքահայ հայրենակիցների ներդրումը, որոնք միացել են այս գործընթացին, և բազմաթիվ հայաստանցիներ, ովքեր ինչպես ասացի, գուցե եւ իրենց կյանքը պլանավորելիս երբեք չեն մտածել, որ պիտի անկախ պետության, անկախ հայրենիքի դիվանագիտական ծառայությունը իրականացնեն, եւ ահա այսպես քարը քարի վրա դրվելով ի վերջո Հայաստանի դիվանագիտական համակարգը կայացել է եւ կայանում է որպես ինստիտուտ։ Կարծում եմ մենք պետք է արձանագրենք, որ իհարկե մեր դիվանագիտությունը մեր նորանկախ պատմության ընթացքում ունեցել է փառահեղ հաջողություններ, իհարկե եղել են նաև որոշակի խնդիրներ, ձախողումներ, և այս պրոցեսը մենք պետք է անցնենք, և սա կարծում եմ հատուկ է ցանկացած երկրի դիվանագիտությանը, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ, որ ժամանակն է, որ մենք նաև ամեն մի ժամանակ առ ժամանակ մեր առաջ նոր խնդիրներ ձևակերպենք և ուղենշենք մեր հետագա անելիքները։ Եթե թույլ տաք, ես արձանագրեմ, թե վերջին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը ստանձնելուց հետո ինչ օրակարգ են ինքս իմ մեջ ձևակերպում մեր պետական կառավարման համակարգի և դիվանագիտական համակարգի համար։ Ես կարծում եմ, որ մեր մեծագույն խնդիրը պետք է լինի փոքր երկրի ներկայացուցչի որոշակի բարդույթը հաղթահարելը, որովհետև ինչքան էլ բնական լինի ինչ-որ առումով, այդ բարդույթը կարծում եմ մեզ շատ տեղերում շատ խանգարում է, բայց մյուս կողմից առանձին վերցրած դիվանագիտական համակարգը չի կարող այդ բարդույթը կամ այդ դժվարությունը հաղթահարել, որովհետև այդ դժվարությունը պետք է հաղթահարվի ամեն քաղաքացու մակարդակում, այդ դժվարությունը պետք է հաղթահարի պետական ողջ ինստիտուտի, ամեն սուբյեկտի, ամեն կառույցի մակարդակում, որովհետև կարծում եմ, որ արտաքին աշխարհում դիվանագիտությունը արտահայտում է այն հոգեբանությունը, որը արմատացած է երկրի ներսում։ Ուղղակի դիվանագիտական մակարդակում երբեմն գուցե դա ավելի տեսանելի է լինում։ Ես կարծում եմ, որ մենք պետք է կենտրոնանանք այս խնդրի վրա, և նաև այն կարգախոսը, որ մենք այս տարի որդեգրեցինք դիվանագիտական հավաքին ընդառաջ, ինքնիշխանություն, համահայկականություն և փոխգործակցություն, ընդհանուր առմամբ հենց այս նպատակագրումը ունի իր մեջ, եթե կարելի այսպես ասել, գենետիկ մակարդակում, և մենք պետք է աշխատենք հենց այս հոգեբանությամբ, բայց միևնույնն է դիվանագետներին ես այստեղ որոշակի լիդերության գործառույթ եմ վերապահում, որովհետև կարծում եմ, որ դիվանագիտական շրջանում առանձնահատուկ պետք է ամրագրվի այն հոգեբանությունը, և իմ պատկերացմամբ դիվանագետը այն մարդն է, ով հավատում է, որ ինքը կարող է փոխել աշխարհը, կարող է փոխել ճակատագրեր, կարող է փոխել սեփական երկրի, սեփական ժողովրդի ճակատագիրը, և հենց այս առաքելությունը պետք է դրված լինի մեր դիվանագիտական ծառայության գործունեության հիմքում։
Բնականաբար նաև մեր ամբողջ պետական կառավարման գործունեության հիմքում եւ սա պետք է լինի նաեւ իմ կարծիքով քաղաքացիական հոգեբանություն, մեր ընդհանուր հոգեբանությունը Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու սկսած գործարարի շարունակած պետական ծառայողով, շարունակած հանրային ծառայողով եւ իհարկե դիվանագիտություն այս հոգեբանությունը պետք է ներկայացնի արտաքին աշխարհում եւ այս հոգեբանական փոփոխության արգասիկ պիտի լինի նաև արտաքին աշխարհի վերաբերմունքի փոփոխությունը մեր նկատմամբ։ Ընդհանուր առմամբ մենք շատ բարդ խնդիր ենք դրել մեր առաջ, բայց շատ կենսական խնդիր ենք դրել մեր առաջ, եւ այդ խնդիրը հետեւյալն է. մեր երկրի ինքնագնահատականը եւ ուրիշների գնահատականը մեր երկրի նկատմամբ փոխելը։ Եվ սա է այն ռազմավարական խնդիրը, որ մենք պիտի լուծենք, եթե ավելի պարս ձևակերպելու լինեմ, մենք հիմա խնդիր ենք դրել մեր երկրի դասը փոխելու, մեր երկիրը 1, 2, 3 եւ եթե հնարավոր է ավելի բարձր դասի երկրների շարքում դնելու եւ այդ նպատակին ծառայելու։ Շնորհավորելով բոլոր ներկաներին, ես նախ ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել մեր դիվանագիտական ծառայության բոլոր ներկայացուցիչներին, շնորհակալություն հայտնել իրենց մատուցած ծառայությունների համար, եւ ես ուզում եմ հավաստիացնել, որ լիարժեքորեն եւ անկեղծորեն հավատում եմ, որ այսօր մեր դիվանագիտական ծառայությունը ունի այդ պոտենցիալը փոխել աշխարհը մեր մասով եւ փոխել աշխարհի վերաբերմունքը մեր երկրի նկատմամբ։ Մենք իրոք ինքնիշխան պետություն ենք եւ մեր գործունեության ամեն օրվա հետ մեր ինքնիշխանության մակարդակը պիտի բարձանա, մեր պետական ամբողջ քաղաքականության փիլիսոփայությունը իրոք պետք է հենվի համահայկականության տրամաբանության վրա, եւ ինչպես ասել եմ, Հայաստանի Հանրապետությունը պետք է հանդես գա որպես համայն հայության ներկայացուցիչ աշխարհի հարթակներում, միջազգային հարաբերություններում, եւ իհարկե փոխգործակցությունը մեր դիվանագիտական եւ պետական գործունեության կարեւորագույն սկզբունքներից մեկն է։ Հայաստանի Հանրապետությունը միջազգային հարաբերություններում պետք է լինի հուսալի գործընկեր եւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ հուսալի գործընկերության ձգտումը պետք է ամեն տարվա հետ, ամեն ամսվա հետ ավելի բարձրանա, ավելանա այդ պահանջարկը եւ այդպիսի բոլոր երկրների շարքը։ Ընդհանուր առմամբ խնդիրը պարզ է, մենք պետք է այնպես անենք, եւ դա առաջին հերթին մեր դիվանագիտական ծառայության անելիքն է, որ Հայաստանի Հանրապետության բարեկամների շարքը աշխարհում շատանա, բարեկամ երկրների, բարեկամ կազմակերպությունների եւ ընդհանրապես բարեկամ շրջանակների, եւ սրա համար մենք պետք է լինենք հուսալի գործընկեր, առավել եւս մեր բոլոր հուսալի գործընկերների համար։ Կրկին անգամ շնորհավորում եմ բոլորիս, եւ ես հույս ունեմ, որ մեզ կհաջողվի այնպես անել, որ դիվանագիտական ծառայության գրավչությունը ավելի ու ավելի մեծանա, չնայած իմ տպավորությամբ այսօր դիվանագիտական ծառայությունը Հայաստանում ամենագրավիչ ծառայություններից մեկն է, ինչը կարծում եմ ամենա օբյեկտիվ գնահատականն է մինչև այժմ արտաքին գործերի նախարարության եւ ընդհանրապես դիվանագետների, մեր դիվանագետների կատարած աշխատանքի։ Ես երկրորդում եմ այդ գնահատականը եւ կրկին շնորհակալություն եմ հայտնում մինչև այժմ Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդին ձեր մատուցած բոլոր ծառայությունների համար։ Շնորհակալ եմ։ Մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի ներկաներ, դիվանագետի օրվակապակցությամբ, Հանրապետության վարչապետի միջնորդությամբ և նախագահի հրամանագրերով շնորվել են դիվանագիտական աստիճաններ։ Արտակարգ և լիազոր դեսպանի դիվանագիտական աստիճանը շնորվել Լիբանանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Վահագն Աթարբեկյանին, արտակարգ դեսպանորդ և լիազոր նախարարի դիվանագիտական աստիճանը շնորվել արտաքին գործերի նախարարության միջին արևելք և Աֆրիկայի վարչության խորհրդական Յուրի Բաբախանյանին,
Արտաքին գործերի նախարարի խորհրդական Վահե Գևորքյանին եւ Կանադայում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Անահիտ Հարությունյանին։ Հարգելի ներկաներ, երկարամյա եւ արդյունավետ բարեխիղճ գործունեության համար Երախտագիտության մեդալով պարգևատրվել է Արտաքին գործերի նախարարության ֆինանսա-բյուջետային վարչության պետ Արմենուհի Գալստյանը։ Մեծագույն պարոն վարչապետ, հարգարժան պարոն նախարար, հարգելի ներկաներ, սիրելի գործընկերներ, դիվանագետի օրվա